Հարև ձեր ժողով։ Ժորժ ջան, 44-օրյա պատերազմի ընթացքում Գետափ համայնքից զոհվել են լեյտենանտ Հմայա Գրիշայ Կարապետյանը, լեյտենանտ Սևան Սուրենի Խորենյանը, կրտսեր սերժանտ Գարիկ Ազատի Դանիելյանը, շարքային ժամկետային Հովիկ Արտաշեսի Սահակյանը, շարքային ժամկետային Յուրա Արշակի Ասրյանը, շարքային պայմանագրային Կարեն Վլադիկի Եղոյանը։ Նախ մեկ րոպե լռությամբ հարգենք մեր զոհվածների հիշատակ։ Ժողովուրդ ջան, այսօրվա մեր այցի նպատակն է շփվել մենք ըստ էության անցած տարվա մարտի ծեսկում շփումներ չենք ունեցել եւ գործնականում մենք այս տարածքում ենք, երբ որ կորոնավիրուսի համավարակի հետ կապված վերջին հանդիպումը Արենի համայնքում ենք ունեցել, որից հետո այդպես մինչև պատերազմի ավարտը 2020 թվականին համարյա ըստ էության մարզային հանդիպումներ չենք ունեցել եւ մենք ուզում ենք այս ընթացքում տեղի ունեցած եւ տեղի ունեցող մի շարք իրադարձությունների եւ վիճակի մասին զրուցենք ձեզ հետ։ Առաջինը արձանագրումը տեսեք մենք ինչ խնդրի առաջ ենք կանգնում։ Հայաստանի Հանրապետության վարելահողերի 49%-ը ընդհանրապես չի մշակվում։ Վայոց ձորի վարելահողերի 74%-ը ընդհանրապես չի մշակվում։ Վայոց ձորում 15000 հեկտար գյուղատնտեսական նշանակության հող կա եւ այսօր ընդամենը 4000-ն է մշակվում։ 11000 հեկտար հողը չի մշակվում եւ այստեղից մեր շատ հարցերի պատասխաններ։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է այդքան հողի վրա արդյունք, որ պետքա ստեղծվեր, չի ստեղծվել։ Դա պետքա խաղող լիներ, որը գինի դառնար, որը աշխատատեղ ստեղծեր, որը արտահանվեր, որը Հայաստանին արտարժութային եկամուտ բերեր, պետական բյուջեին եկամուտ բերեր, համայնքային բյուջեին եկամուտ բերեր, բայց այդ ամեն ինչը տեղի չի ունեցել։ Սա նշանակում է, որ այդքանով թեր ֆինանսավորվել են դպրոցները, այդքանով թեր ֆինանսավորվել են մանկապարտեզները, այդքանով թեր ֆինանսավորվել է առողջապահական համակարգը, այդքանով թեր ֆինանսավորվել է ճանապարհների կառուցումը, այդքանով թեր ֆինանսավորվել է զինված ուժերը։ Եվ այստեղ է, որ մենք բոլոր հարցերի պատասխանները պիտի գտնենք։ Բայց հիմա հարց ով է մեղավոր, որ այդ հողերը չի մշակվել։ Իհարկե առաջին հերթին կառավարությունը, պետությունը, որովհետև չի ստեղծվել համապատասխան պայմաններ այդ հողերի մշակման համար։ 30 տարի գիտեք ինչ են ծրագրերը, մեզ հիմա շատ են ասում են այդ ծրագրերը ինչ են կրճատել։ Որովհետև հա ինչ գյուղացիներին, ասենք ասում են սալարկա ենք բաժանում։ Գյուղացիներին հատկացված սալարկայի մինիմում կեսը ճամփեքին կորում էր։ Ասում են սելիտրա ենք բաժանում։ Սելիտրայի կեսը ճանապարհներին կորում էր։ Այսօր մենք ուրիշ բան ենք անում, այսօր զարգացման ծրագրեր ենք իրականացնում։ Ասում ենք, որ կաթիլային ոռոգում համակարգ մարդը եթե իր այգում քաշում է, մենք փողի մի մասը հետ ենք տալիս։ Խելացի անասնագոմ կառուցումը փողի մի մասը հետ ենք տալիս։ 3-ից 15 միլիոն դրամանոց 0%-ով վարկեր ենք տալիս, որպեսզի կոնկրետ ներդրումային ծրագրեր իրականացնեն մեր գյուղացիները։ Եվ մենք այսօր ուրիշ առաջարկություն ունենք, ուրիշ ծրագիր կա, որը մենք առաջիկայում անպայման կընդունենք։ Մենք մտածում ենք, որ մինչև 3 հեկտար այն տնտեսությունները, որոնք կանցնեն կաթիլային ոռոգման, 5 տարի մենք իրանցից ոռոգման ջրի փող չուզենք։ Այսինքն, եթե մինչև 3 հեկտարանոց տնտեսություն ասում է կաթիլային ոռոգման, 5 տարի ջրի, ոռոգման ջրի մասին է խոսքը, ընդհանրապես գումար չուզենք։ Սա ինչի համար ենք անում, սա անում ենք, որպեսզի մեր մշակվող հողատարածքների թիվը ընդլայնվի։ Հաջորդ ծրագիրը մենք մեկնարկել ենք ջրամբարաշինության ծրագիր Հայաստանի Հանրապետությունում։ Ամեն տարի մեր լեռներում տարեկան 7 միլիարդ խորանարդ մետր ջուր է ձևավորվում։ Բայց մենք անբարում ենք դրանից ընդամենը 1 միլիարդը։ Այն 6 միլիարդը գնում կորում է։ Այդ 6 միլիարդը ժամանակակից տեխնոլոգիաների կիրառմամբ
հերիքա դեռ մի բան էլ ավել, որպեսզի մենք մեր բոլոր հողատարածքները այնտեղ որտեղ ֆիզիկապես հնարավոր է կարողանանք ոռոգելի դարձնել, կաթիլային եղանակով կամ անձրևացման եղանակով։ Այսօր մենք ինչ ենք անում, ասում են ինչա փոխվել, տասնյակ գյուղեր Հայաստանի Հանրապետությունում, որ 80-ականներից այս կողմ ճանապարհ չեն ունեցել, ճանապարհները նորոգվել է, Խնձորոտ գյուղում էինք մենք այսօր, 14 կիլոմետր ճանապարհ նորոգվել, 2 միլիոն դոլարի ներդրում արվել, պետությունը 2 միլիոն դոլար ծախսել, որ Խնձորոտ գյուղի ճանապարհը նորոգի։ Խնձորոտ գյուղը իր անկախությունից ի վեր հաստատ երբեք 2 միլիոն դոլարի ներդրում չի ունեցել, երբեք։ Այդպիսի տասնյակ գյուղեր կան Հայաստանի Հանրապետությունում, որ 18 թվականից հետո ճանապարհ են ստացել։ Ճանապարհը շատ կարևոր է։ Ես այսօր գնացի Խնձորոտում նայեցի, միջև գյուղի վերջին տան մուտքի դեմը ասֆալտ է արած։ Սա առաջին հերթում պետության վերաբերմունքն է քաղաքացու նկատմամբ։ Բայց մենք դա անում ենք, որպեսզի գյուղը դառնա միջավայր ներդրումների համար, աշխատելու համար։ Ու հա պարզ է, բոլոր խնդիրները չենք լուծել 3 տարվա մեջ։ Բայց Խնձորոտ գյուղի օրինակը եւ այդպիսի տասնյակ գյուղերի օրինակը, որ 84 թվից ճանապարհ չի նորոգվել։ 84 թվից, այսինքն 84 թվին այդ ճանապարհը կառուցվել է եւ էլ ընդհանրապես չի նորոգվել։ Եվ մենք պետքա մենք խնդիր ենք դրել այո հատ գնալ եւ այս բոլոր խնդիրները լուծել, բայց փիլիսոփայական առումով մենք երկու ուղերձ ունենք այսօր ձեզ տալու։ Առաջինը, որ մեր բոլոր խնդիրները պետքա լուծվեն աշխատանքով։ Չկա այդպիսի խնդիր, որ լուծվի առանց աշխատանքի։ Առանց աշխատանքի հնարավոր չի որևէ բան անել։ Բայց մենք այսօր Հայաստանում բազմաթիվ թափուր, մենք գիտեք չէ, որ բազմաթիվ մարդիկ աշխատանք են փնտրում։ Բայց մենք բազմաթիվ աշխատատեղեր ունենք, որոնք թափուր են համապատասխան մասնագետների չլինելու պատճառով։ Դրա համար մեր հաջորդ խնդիրը որն է կրթության ոլորտի բարեփոխումները։ Որպեսզի մեր երեխաները սկսած, նախ մենք ինչ ենք ասում, հանրապետության բոլոր բնակավայրերում պետք է լինեն նախակրթարաններ։ Երեխեքի կրթությունը պետք է սկսի ըստ էության, երբ որ ինքը թոթովախոս սկսում է խոսալ, այդ ժամանակից իր կրթությունը պետք է սկսի։ Հաջորդը դպրոցներում մենք ինչ խնդիր ունենք։ Դպրոցում խնդիր ունենք ուսուցիչների աշխատավարձի եւ ուսուցիչներին խթանելու, որ իրանց որակավորումը անընդհատ բարձրանա։ Մենք դրա համար մի եղանակ ենք ստեղծել, որ այս տարվանից արդեն կսկսի ուսուցիչների աշխատավարձը 30-ից 50%-ով կբարձրանա։ Ինչպես մենք առայժմ 5 առարկաների ուսուցիչների հրավիրում ենք ատեստավորում անցնել, այսինքն իրանց բարձր որակավորումը հաստատել եւ որակավորումը բարձրացնել։ Նրանք, ովքեր այդ ատեստավորումը կանցնեն, արդեն նոյեմբերից 30-ից 50% ավելի բարձր աշխատավարձ կստանան։ Հետագա աշխատանքի ընթացքում նրանք հնարավորություն կունենան կրեդիտներ, այսինքն միավորներ հավաքել եւ այդ միավորների հաշվին ավելի բարձրացնել, հետեւողական անընդհատ բարձրացնել իրենց աշխատավարձը։ Հեռավոր գյուղերում դպրոցների հարցը լուծելու համար մենք նախ դպրոցաշինության հսկայական ծրագիր ենք իրականացնում։ Վերջին 3 տարում տասնյակ դպրոցներ եւ մանկապարտեզներ են շահագործման հանձնվել։ Բայց կա նաև ուրիշ խնդիր, ինչպես լուծել հեռավոր գյուղերի մասնագետների հարցը։ Մենք այդ վերապատրաստված եւ բարձր որակավորում ունեցող ուսուցիչներին նաև ավելացնում ենք իրանց գործուղման փողը, որպեսզի երբ որ իրանք գնան գործուղման հեռավոր գյուղեր եւ դասեր վարեն, այնքան գումար ստանան, որ դա իրանց հետաքրքրի։ Հաջորդը մենք հեռավոր կրթության համակարգ ենք մտցնում, այդ հեռավոր գյուղերի համար, որ այս բարձր որակավորում ունեցող ուսուցիչները նաև հեռավոր դասեր վարեն միանգամից տարբեր տեղերում, որ երեխեքը նստեն իրենց դասարաններում, էկրաններին երևա այդ բարձր որակավորում ունեցող ուսուցչի դասապրոցեսը, իսկ դասասենյակում ներկա կլինի, ասենք, ինստրուկտոր, համակարգող ուսուցիչ, որ այդ ամեն ինչը կապահովի։ Բարձրագույն կրթության ոլորտում ես նախորդ շաբաթ թե ամիս Արմավիրում հայտարարություն արեցի, որ մենք պատրաստվում ենք իրականացնել ակադեմիական քաղաքի գաղափարը։ Եվ աղմուկ բարձրացավ, ասեցին
վայ բուհերի շենքերը ուզում են վաճառեն, որ ակադեմիական քաղաք ստեղծեն։ Նախ մենք վերջին շրջան բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքով շատ էր շահարկվում Երևանի պետական համալսարանի հարցը։ Երևանի պետական համալսարանին տվել ենք հատուկ կարգավիճակ, այդ հատուկ կարգավիճակով ընդգծելով Երևանի պետական համալսարանի առանձնահատուկ նշանակությունը, բայց ես ձեզ ուրիշ բան ասեմ, այսօր Հայաստանի Հանրապետությունում չկա գոնե մի բուհ, մի հատիկ, որ ժամանակակից բուհական չափանիշներին համապատասխանող շենքեր ունենա, շենք ունենա, չկա ոչ մի այդպիսի շենք, մենք մեր որևէ բուհ չի համապատասխանում, բուհի շենք չի համապատասխանում ժամանակակից պահանջներին։ Ես ձեզ ուրիշ օրինակ բերեմ, օրինակ մանկավարժական համալսարանի հիմնական շենքը գիտեք որտեղ է։ Փողոցի վրա, աղմուկի մեջ։ Այսօր մենք խոսում ենք սպորտի զարգացման մասին, ամբողջ աշխարհում սպորտի զարգացման կարևոր խթաններից մեկը այդ ուսանողական սպորտն է։ Այսօր մեր բուհերի մեծ մասը ուղղակի մարզական ենթակառուցվածք չունի։ Մարզական ենթակառուցվածք չունի, այդ բուհական սպորտի մասին խոսելը ավելորդ է։ Հաջորդը մենք ինչ ենք անում, արդեն արել ենք այս տարի։ Գիտության ֆինանսավորումը 15%-ով ավելացրել ենք։ Եվ հիմա ծրագիր ենք մեկնարկել, որ 2020 մեկնարկում ենք ավելի ճիշտ, 2022-ից 25 թվականների ընթացքում գիտության ֆինանսավորումը ամեն տարի 3-ից 5 միլիարդով ավելանալու է, 3-ից 5 միլիարդ դրամով ավելանալու է։ Եվ սա ասում ենք ինչի համար, որ երիտասարդներն են կառավարության այս քաղաքականությունը տեսնելով գիտությամբ զբաղվելու ավելի մեծ խթաններ ունենան։ Հաջորդ մեր ուղղությունը շատ հարց է հնչում, թե որն է մեր երկրի արտաքին անվտանգությունը ապահովելու մեր տեսլականը։ Ես արդեն հայտարարել եմ, որ արտաքին անվտանգության ապահովման մեր ճարտարապետության պատկերացումը հետևյալն է։ Դա հենված է հայ-ռուսական ռազմավարական համագործակցության վրա։ Դուք գիտեք, որ մենք ունենք համատեղ զորախումբ, հայ-ռուսական համատեղ զորախումբ և Կովկասյան տարածաշրջանում հավաքական անվտանգության, միասնական, հակաօդային պաշտպանության համակարգ։ Այդ համակարգերի, այդ պայմանագրերի բերումով հարձակումը Հայաստանի Հանրապետության վրա նշանակում է հարձակում Ռուսաստանի Դաշնության վրա։ Իհարկե մենք պետք է բարեփոխենք մեր բանակը պետք է լինի պրոֆեսիոնալ բանակ։ Մեր պայմանագրային ծառայության հին համակարգը բազմաթիվ հարցեր առաջացրեց, ինչու՞։ Որովհետև մեր պայմանագրայինները 14 օր մարտական հերթապահություն էին վարում, 14 օրից 12 օր զբաղվում էին ուրիշ գործերով։ Գյուղատնտեսություն, անասնապահություն, մեկը տաքսի էր քշում, մեկը ուրիշ բան, ուրիշ գործով է զբաղված։ Բայց զինվորականը մենք պետք է ապահովենք, որ զինվորականը զբաղվի պրոֆեսիոնալ իր զինվորականությամբ։ Աշխատավարձն է պետք բարձրացնել, այդ ծառայությունն է պետք գրավիչ դարձնել։ Իսկ ժամկետային զինծառայության համակարգը ընդհանրապես պետք է փոխել։ Մենք պետք է մտածենք, որ ժամկետային պարտադիր զինծառայությունը ժամկետը էականորեն կրճատենք, ասենք տարբեր գաղափարներ կա, կքննարկենք։ Օրինակ կա գաղափար, որ պետք է լինի, ասենք օրինակ 5 տարին մեկ 3 ամսյա կամ 2 ամսյա ծառայություն, որպեսզի երիտասարդները բոլորը այդ մարտական նվազագույն հմտություններին տիրապետեն։ Եվ պրոֆեսիոնալ բանակ մենք պետք է ունենանք, այո, երբ որ զինվորը պրոֆեսիոնալ, ինքը ուրիշ գործով չի զբաղվում։ Բայց սրա համար ինքը պետք է շատ բարձր էական աշխատավարձ ստանա, եւ մենք հիմա այդ process-ը սկսել ենք։ Առաջիկայում մեր մի շարք մենք աշխատում ենք, որ պայմանագրայինների աշխատավարձը սկսվի լինի մոտավորապես 300,000 դրամի կարգի, 300-320,000 դրամի կարգի։ Հաջորդ կարևոր խնդիրը տարածաշրջանային կայունությունն է։ Այսօր շատ են վախեցնում, գիտեմ, ժողովուրդ, որ ասում են, վայ, պատրաստվում են ճանապարհ տալ։ Մենք պատրաստում ենք ոչ միայն ճանապարհ տալ, այլ պատրաստում ենք ճանապարհ ստանալ։ Որովհետև մեր մեծագույն տնտեսական խնդիրն է, որ մենք անկախությունից ի վեր ըստ էության երկաթուղային կապից զրկված ենք 92-93 թվականից։ Եվ մեզ համար կենսական կարևոր խնդիր է ունենալ վերականգնել երկաթուղային կապը Իրանի Իսլամական Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության հետ։
Այս ճանապարհը ունենալու համար մենք պետք է այո Ադրբեջանին նաև ճանապարհ տանք օգտագործելու դեպի Նախիջևան։ Որտեւ եթե չտանք ճանապարհ չենք ունենա ճանապարհ, եթե ուզում ենք ունենանք ճանապարհ, պետքա տանք նաև ճանապարհ։ Շատ է շահարկում Ադրբեջանի նախագահը անընդհատ ասում է Զանգեզուրի միջանց, Զանգեզուրի միջանց, Զանգեզուրի միջանց, եւ մեր ներքին կյանքում էլ է դա շահարկում։ Ես էլ եմ ասում նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ ոչ միջանցք, ոչ Զանգեզուր, ոչ Մեղրի արտահայտություն չկա։ Բայց եթե իրանք շարունակեն ասել Զանգեզուրի միջանց, մենք ենք ասենք Նախիջևանի միջանց։ Եթե իրանք Զանգեզուրով են, այսպես ասած, տրանսպորտային միջանցք են դնում անունը, ուրեմն մենք էլ Նախիջևանով ենք, մենք էլ Նախիջևանի միջանցք ենք ստանում։ Ուրեմն մենք էլ հյուսիսադրբեջանական միջանցք ենք ստանում։ Եվ երբ որ երկաթուղային հաղորդակցությունը վերականգնվի, մենք հնարավորություն ենք ունենում մեր երկրի արդյունաբերական երբեմնի փառքը վերականգնել։ Եվ դրա համար անկյունակարային նշանակություն ունի պղնձի այն պաշարները, որ ունի Հայաստանի Հանրապետությունը։ Երեք ընդամենը 2 օր առաջ պղնձի 1 տոննան գինը պատմական ռեկորդ է սահմանել $9,000։ Օրինակ 2001 թվականին պղնձի 1 տոննան եղել է $1,500։ 2 օր առաջ դարավ $9,000։ Ինչն է պատճառը։ Որովհետև աշխարհում պղնձի պահանջարկը ավելանում է։ Դրա պատճառն ինչ է։ Որովհետև աշխարհը ներքին այրման շարժիչներից անցում է կատարում դեպի էլեկտրոմոբիլներ։ Էլեկտրոմոբիլների շարժիչի ամենակարևոր կոմպոնենտները պղնձից են պատրաստվում։ Այսպես ասած, վերականգնվող էներգետիկայում պղինձը առանցքային նշանակություն ունի։ Եվ հետևաբար մենք ինչ խնդիր պետք է լուծենք։ Մենք խնդիր պետք է լուծենք, որ մեր երկրից ընդհանրապես հանքաքարջ արտահանվի։ Այլ արտահանվի պղինձը ձուլվի Հայաստանի Հանրապետությունում եւ հետագա մշակումն էլ անցնի Հայաստանի Հանրապետությունում։ Խորհրդային միության ժամանակում Հայաստանում կաբելի, հաղորդալարերի, լարերի հսկայական արդյունաբերություն է եղել։ Եվ այդ արդյունաբերությունը փակվել է հենց այդ պատճառով, որ մենք ըստ էության պղնձի ձուլման կամ որպես հումք օգտագործելու հնարավորություններն են սահմանափակվել։ Եվ երբ որ մենք ունենանք ճանապարհների հաղորդակցության վերականգնում, պղնձի ձուլում, այսինքն պղնձաձուլարան, պղնձի հետագա վերամշակման, այսինքն ձուլեցիր ձուլակտոր, բայց դրանից ապրանք ստանալու պրոցեսն էլ է կարևոր։ Այդ արտադրությունները նույնպես պետք է կազմակերպել Հայաստանի Հանրապետությունում։ Սա մեզ հնարավորություն կտա այնքան մեծացնել մեր երկրում էլեկտրաէներգիայի պահանջարկը, որ այո նոր ատոմակայանի կառուցումը կդառնա իրական։ Ես հիմա ուզում եմ անդրադառնալ նաև Ղարաբաղի հարցի։ Տեսեք, նախորդ օրը խորհրդարանում շատ մանրամասն քննարկում ենք ունեցել։ Ես չգիտեմ դուք առիթ ունեցել եք հետևել եք, թե չեք հետևել։ Բայց ուզում եմ մի այսպիսի նյուանս ավելացնեմ այս ամեն ինչին։ Իմ խորին համոզմունքը այն է, որ եթե նույնիսկ այս պատերազմը անխուսափելի պատերազմ է ժողովուրդ։ Ինչու՞։ Որովհետև 2018 թվականի դրությամբ Հայաստանը իր բոլոր զիջումները արել էր, բոլոր զիջումները ըստ այդ պահի դրությամբ եղած բանակցային փաստաթղթերի Հայաստանը պետքա զիջեր բոլոր 7 տարածքները, Ադրբեջանին հանձներ բոլոր 7 տարածքները, ներառյալ Քելբաջար եւ Լաչին։ Լաչինի միջանցք պետքա լիներ։ Երկրորդը 2018 թվականի դրությամբ բանակցային իրավիճակն այնպիսին էր, որ Հայաստանը պետքա հանձներ բոլոր 7 տարածքները։ Այն նրբությամբ, որ Քելբաջարն ու Լաչինը պիտի հանձնեինք, բայց Ադրբեջանը պիտի միանգամից կոնտրոլ չունենար դրա վրա։ Դա պիտի անցներ ԵԱՀԿ-ի մոնիտորինգի տակ մինչև եւ այլն։ Բայց ինչն էր կարևոր այդտեղ։ Կարևորն էր, որ Ադրբեջանը շարունակաբար եւ հետեւողականորեն հրաժարվել էր արդեն քննարկել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը նույնիսկ միջանկյալ կարգավիճակի տարբերակով։ Այսինքն Ադրբեջանն ասում էր չեմ քննարկելու ես այդ հարցը։ Եվ սա խոստովանել է Սերժ Սարգսյանը դեռևս 2017 թվականին Արմենիա հեռուստաընկերությանը տված հարցազրույցում, որը ես ազգային ժողովի ամբիոնից մեջ բերեցի։ Ինչ է ասել։
ասել է, որ ապրիլյան պատերազմը ըստ էության նշանակում է, որ Ադրբեջանը հրաժարվում էր մադրիդյան սկզբունքներով հարցի կարգավորման տարբերակից։ Դա ինչ է նշանակում։ Մադրիդյան սկզբունքների այս կոնտեքստում ամենաառանցքային հարցը այն է, որ պետք է Ղարաբաղը միջանկյալ կարգավիճակ ունենար։ Եվ երկրորդը, որ ասում ապրիլյան պատերազմը ցույց տվեց։ Հետո էլ ասում մենք ջախջախեցինք ապրիլյան պատերազմում հակառակորդին, բա որ ջախջախեցի ընդհակառակը, դրա արդյունքում նրա դիրքորոշումը ոչ թե պետք է ավելի կոշտանար, այլ քո դիրքորոշումը պետք է ավելի կոշտանար։ Ընդհակառակը նրա դիրքորոշումը ավելի զիջող պետք է դառնար։ Բայց այստեղ ամենակարևոր առանձնահատկությունն է նա, որ նաև 2016 թվականից սկսած ուշադրություն դարձրեք, նաև միջնորդներն են սկսել պաշտպանել Ադրբեջանի այդ դիրքորոշումը։ Եվ Հայաստանի ըստ էության օֆիցիալ պահանջ է ներկայացվել ընդհանրապես հրաժարվել միջանկյալ կարգավիճակի գաղափարից։ Այն հիմնավորման, որ եկեք այդ միջանկյալ կարգավիճակ տերմինը հանենք, բայց միջանկյալ կարգավիճակի ատրիբուտները պահպանենք։ Բայց այստեղ էլ լիքը հարցեր է ծագում։ Ես էլի ասացի, գլուխ են գովում, ասում են բանակցային փաստաթղթերում եղել է դրույթ, որ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը պետք է որոշվի հանրաքվեի միջոցով, որը պետք է արտահայտի Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտությունը։ Թվում է, թե շատ լավ նախադասություն է, չէ՞, առաջին հայացքից։ Բայց նշած չէ, հանրաքվեի տեղը նշած չի։ Տեղը նշած չի։ Որտեղ այդ հանրաքվեն տեղի ունենում։ Գրված չի, որ Լեռնային Ղարաբաղում է տեղի ունենում։ Գրված է, թե որ տեղի է ունենում համաժողովրդական անգլերեն nationwide հանրաքվե, որը պետք է արտահայտի Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնակչության ազատ կամ արտահայտությունը։ Չէ, հնարավորություն տա ազատ կամ արտահայտման։ Ու այստեղ է որ գալիս է հարցը, բա մենք հարցնում ենք, որ այս բանը որտեղ է տեղի ունենալու, այս հանրաքվեն տեղը չի նշած լինելու։ Ադրբեջանն ասում է, դա պետք է ամբողջ Ադրբեջանի տարածքում լինի այդ հանրաքվեն, որ որոշվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը։ Բա մենք հետո միջնորդներին ասում ենք, բա այս բանավեճը ո՞նց է լուծվելու։ Ասում են, դե դուք ո՞նց պայմանավորվեք, տենց էլ լուծվելու է։ Հաջորդ, այդ որ ես ասում եմ Շուշիի, որ ես ասում եմ Շուշիի հարցը միշտ էլ եղել է։ Ինչ է նշանակում Լեռնային Ղարաբաղի ամբողջ ժողովուրդ։ Ինչ է նշանակում։ Հղում է արված փաստաթղթերի ինդեղից ուրիշ փաստաթղթի, ինդեղից ուրիշ փաստաթղթի, ինդեղից մի հատ ուրիշ փաստաթղթի, որ Ադրբեջանին հնարավորություն է տալիս ասել, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդն ոչ միայն են 40,000 ադրբեջանցիները, որոնք 92-91 թվականին հեռացել են Լեռնային Ղարաբաղից, այլև նրանց հետո ծնված նրանց երեխաները, նրանց թոռները, նրանց ծոռները, սա ինչի եմ ասում, սա ասում եմ ցույց տալու համար, որ այսօր ասում են իշխանությունը բանի արժանապատիվ խաղաղության հնարավորությունը բաց թողեց, չի եղել արժանապատիվ խաղաղության հնարավորություն, ես ձեզ ավելին ասեմ, եթե այս ամեն ինչին մենք համաձայնվեինք, Ադրբեջանը չէր համաձայնվելու։ Եվ դրա ապացույցը կա, գնացեք Սերժ Սարգսյանի 2016 թվականի նոյեմբերի հարցազրույցը տեսեք։ Ինչ է ասում, փաստորեն ստացվում է, որ հայկական կողմը Ադրբեջանին ասել է 7 տարածքները տամ քեզ, Ադրբեջանն ասել է չէ։ Բայց խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Հայկական կողմը ասել է 7 տարածքները տամ քեզ, Ադրբեջանը ասել է ոչ։ Ասել է ոչ, ժողովուրդ։ Ինչի, որովհետև ինքը ասել է Ղարաբաղն էլ պետք է 10։ Սերժ Սարգսյանն էր ասում 2018 թվականի ապրիլի 17-ից ազգային ժողովի ամբիոնից։ Ասում էր, որ ես որ ասում եմ մենք բանակցությունները փակուղային վիճակում ենք ժառանգի, ասում են, չէ, ինչ եք ասում, ինչ եք ասում։ Մինչդեռ ինքը 2018 թվականի ապրիլի 17-ին հայտարարել է։ Բանակցային գործընթացը լավատեսություն չի ներշնչում, որովհետև ավելին բանակցային գործընթացը կանգնած է, որովհետև բանակցությունների արդյունքից Ադրբեջանի ակնկալիքները անիրատեսական են եւ անընդունելի մեզ համար։ Այսինքն խաղաղ արժանապատիվ խաղաղությունը ո՞րն է։ Մենք պետք է գնայինք Ադրբեջանի անընդունելի
Բաները պայմաններ ընդունեինք, այդ դուք ընդունեիք բա։ Բա 20 տարի բանակցում եք, ընդունեիք։ Բա 98 թվին, որ իշխանափոխություն էիք անում Քոչարյան Սարգսյան զույգով, ասում էին, որ չի կարելի հարցի կարգավորման բանը, այդ ինչա, փուլային տարբերակը դավաճանությունը։ 2018 թվականին բանակցությունների սեղանին ա եղել եւ այն փաստաթուղթը, որ Սերժ Սարգսյանն ասում է, ես ստորագրելու էի։ Միջանկյալ կարգավիճակով, ով էր քեզ միջանկյալ կարգավիճակ տալու, որ մի հատ էլ ստորագրելու էին։ Բայց էականն է, որ վերնագիրը դրված է հետեւյալ կերպ։ О первом этапе и дальнейших шагах Нагорно-Карабахского урегулирования։ Եվ Սերժ Սարգսյանն ասում է, սա փաթեթային լուծում է։ Այսքանից հետո մենք գնայինք ստորագրելու, ասենք համաձայնենք ամեն ինչին էնել, մեկա պատերազմ էր ելնելու։ Ինչի՞։ Որովհետև որոշ համաշխարհային ուժերի միջև հակասություններ այնքան էր խորացել, որ որևէ մեկին ձեռ չէր տալիս, որ եթե այս տարբերակը ձեռ էր տալիս, այս մեկին ձեռ չէր տալիս են 4-ին։ Եթե ձեռ էր տալիս են 4-ին, ձեռ չէր տալիս են 3-ին։ Եթե ձեռ էր տալիս են 3-ին, ձեռ չէր տալիս են մյուս 2-ին։ Չկար այդ հնարավորությունը։ Եվ ես 2018 թվականին վարչապետի պաշտոնը ստանձնելով բանակի առաջ մի խնդիր եմ դրել. ամեն օր պատրաստ լինել պատերազմի։ Եվ 2020 թվականի օգոստոսին բանակը ինձ զեկուցել է, որ մենք պատրաստ ենք Ղարաբաղում ոչ մի քայլի հետ սկզբունքով կանգնեցնել եւ ջախջախել թշնամուն։ Եվ դա պաշտոնական փաստաթուղթ է, որը մենք արդեն գաղտնազերծել ենք։ Իսկ ոմանց 2020 թվականի նոյեմբերին թվում էր, թե ժողովրդի իշխանության նավը խորտակվում է։ Եվ այդ իրավիճակում տեսակ թե ինչեր էին, փորձում անեին։ Եվ այս համատեքստում ուրիշ բանի մասին եմ ուզում խոսել։ Տարածում էին, թե սա թույլ իշխանություն է, ժողովուրդ ջան։ Մեր հրաժարականը պահանջել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, էլ անունները չտամ լավ։ Ով ասես։ Ով ասես։ Ով ասես։ Բայց եթե մենք թույլ իշխանություն լինենք, մենք այսօր այս կարգավիճակում ինչ գործ ունենք կանգնած։ Բայց այդ մենք չենք, ուժը, այդ դուք եք ուժը։ Մեր ուժը հո մեզնից չի, մեր ուժը ձեզնից է։ Որովհետև մենք սրան նրան պաձեզներում խփելով չենք եկել հասել իշխանության։ Մենք ձեր վստահությամբ ենք եկել հասել իշխանության։ Ասում են ուժեղ իշխանություն չի սա, այ մեզ պետք է ուժեղ իշխանություն։ Ինչ ուժեղ իշխանություն, որ Վազգեն Սարգսյան Կարեն Դեմիրճյան գնդակը արի ազգային ժողովում։ Որ ասենք պրիվետ Նիկոլ ասելու համար տանեն զուգարանում ծեծելով սպան է։ Հունական կղզի չենք առել դրա համար, ենք թույլ իշխանություն։ Բադեն-բադեններում առանձնատներ չունենք դրա համար, ենք թույլ իշխանություն։ Հռոմներում հյուրանոցներ չունենք դրա համար, ենք թույլ իշխանություն։ Որ 30,000 դոլարանոց կոստյում չենք հագնում, դրա համար, ենք թույլ իշխանություն։ Որ հայկական շոր ու կոշիկ ենք հագնում, դրա համար, ենք թույլ իշխանություն։ Բայց ես ուզում եմ ասել նաև, ինչի համար է հաջորդ ուղերձը, որ եկել եմ ձեզնից ներողություն խնդրեմ, ժողովուրդ ջան։ Ներողություն խնդրենք, որ 3 տարում այո չենք հասցրել վերականգնել այն ամեն ինչ, ինչ որ չի արվել 30 տարում։ Շատ բաներ կարող էինք ավելի լավ անել, բայց ուղղակի եղել նույն Ղարաբաղի վիճակը, Ղարաբաղի բանը։ Ես շատ եմ նայում, ոնց կարող ենք Կան իրավիճակներ, որոնք անհաղթահարելի են։ Սա այդ իրավիճակներից մեկն է եղել։ Բայց մենք հիմա հո կասեք բան, հա ինչ ներողություն խնդրեցիր անցար գնացիր։ Ոչ, ներողություն չխնդրեցի, չանցա գնացի։ Ես պատրաստվում եմ, ինչպես ասել եմ, ապրիլի վերջին 10-օրյակին հրաժարական տալ։ Բայց հրաժարական տալ ոչ թե փախուստի դիմելու համար, այլ հրաժարական տալ առաջինը ձեզնից ստացած իշխանությունը ձեզ վերադարձնելու համար եւ այո նաեւ ձեր դատի առաջ կանգնելու համար որ դուք որոշեք
ով է, ինչն ինչա։ Եվ դուք որոշեք մեր երկրի հետագա ճակատագիրը։ Եվ ես հպարտ եմ դրա համար։ Ասմեզ ասում են իշխանությունից կարճած են, մենք աթոռից չենք կարճած։ Մենք այո եղունգներով ու ատամներով պահել ենք ձեզ պատկանող իշխանությունը, որ այդ իշխանությունը դրան ձեռը չընկնի։ Բայց եթե հանկարծ դուք կորոշեք, որ պետք է իրենց տակ, այդ մի րոպե ժողովրդի որոշմանը մենք խոնար ենթարկվելու ենք։ Մենք խոնար ենթարկվելու ենք։ Եվ մի հատ էսպիսի հանգամանք էլ կա։ Մենք շատ ենք քննադատում դատական համակարգի համար։ Դուք էլ եք չէ քննադատում։ Շատ։ Ճիշտ է, մեզ ասում են այս ինչին չեք դատել, ինչին չեք նստացրել եւ այլն եւ այլն։ Երկու բան եմ ուզում ասել սրա հետ կապված։ Առաջինը, եթե կա մարդ, որին մենք չենք դատել, ընդ որում ինձնից սկսած, դուք հնարավորություն ունեք առաջիկա խորհրդարանական ընտրությունների ընթացքում դատելու, ձեր դատա անելու։ Երկրորդը, մենք, երբ որ հեղափոխություն ենք արել, մեր ամենակարևոր խնդիրներից մեկը կարգախոսներից եղել է Հայաստանում արդարություն եւ արդարադատություն հաստատելը։ Արդարությունը ընդհանրապես շատ բարդ բան է, ժողովուրդ, թվում է թե պարզ է։ Բայց այն ինչ որ մեկի համար արդար է, մյուսի համար անարդար է։ Բայց արդարադատությունն ու արդարադատությունը ունի մի հատ շատ մեծ անկյունակարային բանաձև։ Ասում է ավելի լավ է հանցագործը մնա ազատության մեջ, քան անմեղ մարդը հայտնվի բանտում։ Սա ինչ է կարևոր, որովհետև հանցագործին ոնց է լինի, երբ է լինի հնարավորություն ունես, այսօր չես կարողանում ապացուցել, վաղը կարող ես ապացուցել։ Այսօր աշխարհում գիտեք ինչ է տեղի ունենում։ 82-75 թվականներին տեղի ունեցած չբացահայտված հանցագործություններ են բացահայտում եւ մարդասպանին դատում են։ Որովհետեւ այն ժամանակ ԴՆԹ անալիզներ են վերցրել, բայց այն ժամանակ զարգացած չի եղել, որ նույնականացնեն մարդու հետ։ 30-40 տարի հետո ԴՆԹ անալիզը նույնականացնում են, մարդուն գնում են դատում են։ Բայց եթե անմեղ մարդուն մենք բանտ նստացնենք, մի տարի, 5 տարի, թե 10 տարի, եթե նույնիսկ վերջում պարզենք, ընդունենք, որ ինքը անմեղ է, ներողություն խնդրենք, ազատ թողենք, էլի իր նկատմամբ անարդարությունը չենք կարող վերացնել, որովհետև մենք իր ընտանիքին տառապանք պատճառեցինք արդեն, չենք կարող էլ վերացնել։ Եվ ես որպես հետևություն հետևյալն եմ ուզում ասեմ, այսօր Հայաստանի Հանրապետության բանտերում ավելի քիչ մարդ կա, քան երբևէ։ Հայաստանի բանտերում երբեք ավելի քիչ մարդ չի եղել։ Երբեք։ Եվ երրորդ հանրապետության պատմության մեջ կարծում եմ սովետական միության ժամանակներից։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ճիշտ է մենք բոլոր հանցագործներին բանտ չենք նստացրել, բայց այսօր Հայաստանում անմեղ մարդիկ բանտում չեն հայտնվում։ Անմեղ մարդիկ բանտում չեն հայտնվում։ Էսա արդարության եւ արդարադատության ամենակարևոր բանը։ Մեղավորները եթե մեղավոր են, վաղ թե ուշ նրանք պատասխանատվության կենթարկվեն։ Կարևոր է, որ մենք հիմա անմեղ մարդկանց բանտում չենք պահում, որ հետո չենք կարալու նրանց առաջ պատասխանը տանք։ Եվ այս ամենի բերումով, այս ամեն ինչի բերումով հաջորդ կարևոր եւ վերջնական ուղերձը, որ եկել են, որ ձեզ տամ հետեւյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախում ապագա կա, ժողովուրդ ապագա կա, մի հավատացեք, բոլոր նրանց, ովքեր ուզում են ասեն, թե այս երեխաների ապագան խորտակված է, ոչ մեր նահատակները զոհվել են, այո, որ Արցախը կանգուն մնա, որ Հայաստանը կանգուն մնա, որովհետև ես ձեզ մի բան ասեմ, օրինակ շատ են հարցնում, ասում են Ադրբեջանը ինչի, գերիներին չի վերադարձնում։ Ես ձեզ մի բան ասեմ։ Ադրբեջանը այո այդ պատերազմում, Ադրբեջան, Թուրքիա, Պակիստան միասին, այդ պատերազմում հաղթել են, բայց այդ պատերազմի արդյունքներից բավարարված չեն իրանք։ Որովհետև իրանց պետք էր ամբողջ
Լեռնային Ղարաբաղը առնել կոնտրոլի տակ եւ հայաթափել ամբողջությամբ։ Մեր նահատակների արյան գնով այո Արցախը վիրավորա, բայց կանգուն է։ Եվ մեր երեխաների ապագան այո շատ մեծ անորոշություններ մտավ, բայց այդ ապագան կանգուն է եւ այդ ապագան ազատ է եւ երջանիկ, այդ ապագան հզոր է։ Որտեղ մենք իրար հետ մենք իրավունք չունենք հանձնվել։ Շատ ծանր է եղել ժողովուրդ, շատ ծանր։ Այս վերջին 5 ամիսը մենք ապրել ենք դժոխքում։ Բայց մենք չենք հանձնվել հանուն ձեզ։ Եվ դուք էլ չպետք է հանձնվեք հանուն այս երեխեքի։ Եկեք պայմանավորվենք, որ մենք չենք հանձնվելու։ Մենք հանուն ազատ, երջանիկ, հզոր Հայաստանի պայքարը տանելու ենք մինչև վերջ։ Մենք հանուն այս փոքրիկների ապագայի պայքարելու ենք մինչև վերջ։ Եվ ես համոզված եմ, առաջին հերթին դուք եք դա անելու, դուք ինչ կորոշեք, մենք այդ որոշմանը հնազանդ կենթարկվենք։ Բայց մեզ համար ամենակարևորն է նա, որ մենք ձեզնից ստացած իշխանությունը մենք կոռուպտ չենք արել եւ այդ իշխանությունը մենք վերադարձնում ենք ձեզ։ Ոնց որոշեք, այնպես էլ կլինի, բայց մի բան պարզ է, ժողովրդի դեմը խաղ չկա, որևէ մեկը ժողովրդի առաջ չի կարող թպրտալ, եւ այս վերջին 5 ամիսները դա ցույց տվին, որովհետեւ այսպես կոչված պսևդոէլիտան որոշել էր, որ ինքը ամենատարբեր ինտրիգների, հեղաշրջման փորձերի միջոցով պետք է Հայաստանում հեղաշրջում անի, բայց դա չստացվեց, մենակ մի պատճառով, որովհետեւ դուք ուժեղ եք, որովհետեւ դուք հզոր եք, որովհետև դուք ազնիվ եք եւ անազնիվ խաղեր ոչ տալիս եք, ոչ էլ թույլ եք տալիս ուրիշներին։ Դրա համար է, որ ես այսքան տարի անընդհատ ու անհոգնել ասում եմ ձեզ բոլորիդ, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Շնորհակալ եմ ժողովուրդ։ Մենք շատ ենք սիրում։ Մենք շատ ենք սիրում։ Ես գիտեք ես ձեզ ինչքան շատ եմ սիրում, հա? Գիտեք ինչքան շատ եմ սիրում ձեզ։ Հաստատ։ Կանքին ենք։ Շնորհակալ եմ ժողովուրդ ջան։ Մենք ձեզ հետ ենք։